եթե մեզ սովորական աշխատանքային ժամանակ տրվում է 1 ժամ ընդմիջման ժամանակ, տվյալ դեպքում անմիջական ղեկավարի համաձայնությամբ ընդմիջումները հաճախակեցվում են։ Այսինքն ոչ թե այդ 1 ժամն է, այլ հավելյալ ընդմիջումներ։ Մասնավորապես ամեն ժամից, օրինակ կարելի է ամեն ժամից տարբերակել 10 րոպե ընդմիջում, աշխատանքային ժամից 10 րոպե ընդմիջում, որպեսզի հնարավորություն ունենանք որոշակի հանգստանալու։ Մինչև հուլիսի 21-ը ներառյալ այդ ջերմային ալիքի ազդեցությունը պահպանվելու է, ջերմաստիճանը կդատանվի Երևանում եւ Արարատյան դաշտում 38-ից 40 աստիճանի սահմաններում, լեռնային մարզերում մինչև 30-33 աստիճանի սահմաններում, 22-ից 25 ընկած ժամանակահատվածում օդի ջերմաստիճանը աստիճանաբար մոտ 4-ից 5 աստիճանով կնվազի։ Հրդերների վերաբերյալ հետաքննչական գործառույթներ ճիշտ արդեն վաղուց այնը չի անում, բայց վիճակագրությունը և կյանքը ցույց է տալիս, որ հրդերների 90% և ավելի տոկոսը կապված է մարդկային գործոնի հետ։